Միայնակ կենսաթոշակ առու 70-ամյա Ալմարա Հակոբյանը 14 տարի է օգտվում է առաքելություն Հայաստան բարեգործական ճաշարանից։ Նրա խոսքով ոգևորությամբ ու գոհունակությամբ են այցելում մի վայր, որտեղ իրենց նկատմամբ բարեհամբույր վերաբերմունք են ցուցաբերում։ Իսկ կորոնավիրուսային համավարակի պայմաններում առանձնակի հոգատարություն տածում տարեցների, հաշմանդամների առողջության նկատմամբ։ Ինձ ոչ մի օգնող չունեմ, ժառանգություն չունեմ, ոչ մի տեղից չեմ օգտվում, եղա թոշակը շատ քիչ է ինձ օգտվելու համար։ Երբ այստեղից օգտվում եմ ես, թոշակից տալիս եմ, ես ունեմ քույրեր, որ նրանք չեն աշխատում, հիվանդ երեխաներ են պահում, օգտագործում եմ իրանց համար, զգտում եմ, որ օգնեմ բոլորին։ Երևանտ պապը նույնպես շատ վաղուց է օգտվում բարեգործական ճաշարանից, ասում է, այստեղ ամեն ինչ համեղ է ու սննդարար։ Թոշակը չի բավականացնում, հազիվ յոլ է տանում, նպաստնել կտրածն չկա, դե էլի ոչինչ, էլի ոչինչ, գոհ է, որ հաճանի պղնձամոլիբդենային կոմբինատի տնայնությանը, որ այս նեղ օրերին, այս պատերազմական տարիներին, մեզ օգնում ենք մեզ նմաններին, տարեց մարդկանց, հիվանդ մարդկանց։ Շուրջ 2 տասնամյակ է, ինչ առաքելություն Հայաստան բարեգործական կազմակերպությունը գործում է Սյունիքի մարզում։ Վերջին տարիներին կազմակերպությունը ֆինանսավորելու պատասխանատու բեռը իր ուսերին է վերցրել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, հավատարիմ մնալով Պորտեգրած սոցիալական քաղաքականությանը։ Ֆինանսների սղության պատճառով ճաշարներից Մինաս Պապյան ութում գործող ճաշարանը փակվեց, իսկ ձորքում գտնվող բարեգործական ճաշարանը իր շարունակականությունը ունեցավ սկսած այն ժամանակահատվածից, ինչ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տնօրինությունը ղեկավարեց Մհեր Պոլոսկովը, այդ ժամանակահատվածից սկսած բարեգործական ճաշարանի և առաքելություն Հայաստան բարեգործական կազմակերպության գործունեությունը ֆինանսավորվեց և սոցիալական ծրագրի մեջ ընդգրկվեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կողմից։ Լյովա Պողոսյանի խոսքով կազմակերպության Սյունիքի մասնաճյուղը Կապան և Սիսիան քաղաքներում սպասարկում է ընդհանուր 350-ից 400 հոգու, իսկ շահառուները միայնակ հաշմանդամ թոշակառու տարեցներ են։ Մարզում գործում է 2 ցերեկային կենտրոն՝ բարեգործական ճաշարան, արծվաբույն տարեցների սպասարկման կենտրոնը, որը նույնպես պատերազմի օրերին հյուրընկալել էր Արցախից եկած փախստականների։ Առանձնահատուկ օգնություն ցուցաբերեցելի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը Զարուհի Տոնապետյանի գլխավորությամբ մեզ տրամադրվեց մահճակալներ, որով մենք կարողացանք իրոնք մեր փախստականներին հանգրվանել մեր տարեցների սպասարկման կենտրոնը։ Նոր տեսակի կորոնավիրուսային համավարակը և պատերազմը չէին կարող խոչընդոտել հանքարդյունաբերական հսկային շարունակել կազմակերպության ֆինանսավորումը, իսկ փոխանցված գումարը բացառապես ծախսվում է մարզի շահառուների կարիքները հոգալու համար։ Կոմբինատի տրամադրված գումարը վերջին գումարի թիվը, ես կարող եմ ասել, 16 միլիոն գումար էր։ Գումարը ինքնից ինքան այնքանով է օգնում, որքանով որ անհրաժեշտություն կա, ասենք, համալրելու կառավարության կողմից մեզ տրված գումարի դիմաց, որովհետև կառավարության կողմից հատկացված գումարը անհնարին է շարունակականություն տալ աշխատանքին, դա միայն ու միայն ինձ թվում է կբավականացներ միայն սննդին։ Իսկ այդտեղ աշխատավարձներ և այլ գործունեություններ կան, որոնց համար վերջանաժեշտ էր այդ գումարը։ Կապանի ցերեկային կենտրոնի սոցաշխատող Սվետլանա Մանասյանի խոսքով կորոնավիրուսով պայմանավորված պահպանելով անվտանգության բոլոր կանոնները ճաշարանից օգտվողներին խմբերի են բաժանել։ Հատուկ սննդակարգով պատրաստված առանձին տարաներում շաբաթական 2 անգամ 2 չափաբաժնով տաք կերակուր են ստանում շահառուները։ Մեր կազմակերպության կողմից սպասարկվող շահառուների խոցելի խմբերի ներկայացուցիչների համար հատկապես համավարակային պայմաններում և այս վերջին պատերազմական գործողությունների հետևանքով ստեղծված ճգնաժամային պայմաններում հատկապես կարևորվում է կազմակերպության կողմից տրամադրվող աջակցությունը, ինչը օգնում է զգալիորեն նվազեցնել ֆինանսական տեսանկյունից մարդկանց բեռը, ստեղծելով հնարավորություն խնայելու գումար սննդի համար նախատեսված և Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ֆինանսավորման և շարունակական ներդրումների շնորհիվ է, որ առ այսօր կազմակերպությունը կարողանում է շարունակել իր աշխատանքը, իր առջև դրված խնդիրներն ու նպատակները պատշաճ կերպով իրականացնել։ ԶՊՄԿ-ն առաջնորդվելով բարեկեցություն բոլորի համար կարգախոսով, նպատակ ունենալով բարձրացնել մեր համայնքների բնակիչների կյանքի որակը, շարունակում է անշեղորեն իրականացնել սոցիալական ուղղվածություն ունեցող հետևողական քաղաքականություն։